հեքիաթներին հավատում են միլիոնավոր մարդիկ։ Իրականությունը գիտեն միայն նրանք, ովքեր միշտ ստվերում են։ Սա հայկական շոու բիզնեսի իրական պատմությունն է։ Ողջույն, սա փոփ հանրագիտարանն է։ Մենք կրկին տակնու վրա ենք անում հայրենական փոփ նորակից ոլորտները, ինչ որ հետաքրքիր բան գտնելու մարախույսով։ Մենք չենք քննարկում այն ամենը, ինչն արդեն հասցրել է տեղի ունենալ անցնող շաբաթների ընթացքում։ Մենք ստեղծում ենք նոր միտումներ նոր սկանդալային քննարկումների համար։ Փոփն այս շաբաթը առաջարկում է դիտել հաղորդումը հարցազրույցի ժանրով, հեշտակային դեմքի արտահայտությամբ ու անմեղ թվացող հարցերի քողի տակ։ Մենք կրկին փորձելու ենք փորփրել ամենը։ Մնացեք մեզ հետ եւ պարզեք հանրային մարդկանց մասին այն ամենը, ինչից նրանք անգամ տեղյակ չեն։ Ինչքանով ես դու պատրաստ նորից մտնել մի տեղ, որը քո ձեռքերում ափերի մեջ է եղել, հետո դու թողել ես դա անկել գետնին եւ այսօր պետք է նորից այդ հավաքես քո ափերի մեջ։ Ես տեղյակ եմ, որ դու ունես այդ վեվոյում, որը հայ երկչուհու համար բավականին մեծ ձեռքբերում է, բայց տեսահոլովակը այնտեղ չի հայտնվել դեռ։ Ովը Էմի Սիրելի։ Ողջույն, ամի շնորհակալ ենք մեր զրույցի առաջարկն ընդունելու համար։ Ողջույն, ես էլ եմ շատ ուրախ, որ այստեղ եմ գտնվում։ Քո վերջին տեսահոլովակը քեզ գտան այս ամառվա գլխավոր հիթերից մեկն է հավակնում դառնալ։ Ամեն դեպքում մեր ծանոթներից բոլորն այդ երգը հիշում են ու բոլորը շուրթերին է երգը։ Շատ արագ հիշվում է եւ այլն։ Անգամ շարժումները տեսահոլովակ։ Ալփինեն իհարկե փորձեց մի փոքր խայթել։ Ես չզգացի ոչ մի խայտան։ Արդեն նկատի ուներ ինձ շարժումների հետ կապված։ Ա դու պարում ես փաստորեն այդ երգը։ Միաժամանակ մենք քո կատարմամբ նման երգ երբեք չենք լսել, որովհետև դու ավելի այլ ժանրի երգչուհի ես։ Ես ձեր տանը, երբ դու ընտրում ես քո ունեցած երգերից այն երգը, որը որ պետք է ունենար տեսահոլովակ, այնտեղ կան շատ ավելի հայտնի կոմպոզիտորների գրված երգեր, նույնիսկ միջազգային հայտնության դեմքերի երգեր, ավելի լուրջ եւ այլն։ Որևէ մեկ անգամ քո մայրը Նադեժ Սարգսյանը կողմ չէր, որ դու հենց այդ երգի հիման վրա տեսահոլովակ նկարահանեիր։ Անգամ այն ռեժիստորը Արթուր Մանուկյանով պետք է տեսահոլովակ նկարահանեիր, բայց դու ինքնույն որոշում կայացրեցիր եւ երևի թե ստեղծագործական առումով կյանքում առաջին անգամ ես լիարժեք ինքնույն եղել ու փաստորեն աշխատեց օտարությունը։ Ըստ երևույթին բոլորը ինձնից միշտ սպասում են կամուրջներ։ Առհասարակ այդպիսի երգեր ունենալը շատ բարդ է եւ միևնույն ժամանակ շատ պատասխանատու աշխատանք է, որովհետեւ նման երգեր գտնել, այն էլ նոր երգեր, որոնք երբևիցե ոչ ոք չի կատարել եւ չի հնչել, մի քիչ բարդ կլիներ ինձ գտնել եւս այդպիսի երգ, որովհետեւ համեմատություններ առհասարակ միշտ էլ լինում են։ Նույնիսկ այս երգի ժամանակ բոլորը ասում են, դե կամուրջները ուրիշ են, ուղղակի սրանք անհամեմատելի տարբեր ստեղծագործություններ են։ Կամուրջները դա երգ է, որը երբևիցե երևի թե չի մահանա ոչ ոքի համար, նույնիսկ տարիներ կանցնի նոր կատարողներ կծնվեն եւ դա կմնա միշտ որպես մնայուն արժեք։ Մնայուն արժեք։ Այսպիսի երգերը ճիշտ նշեցիք, ճիշտ ամառային երգեր են, թեթև եւ ավելի երիտասարդական երգեր են, չնայած կամուրջների դեպքում էլ բոլոր երիտասարդները ինձ նույնպես գնահատում եւ սիրում էին։ Եվ այս երգը ուղղակի ինձ դուր եկավ, որովհետեւ այն ինձ դրամատրություն տվեց։ Վաղուց էինք որոշել համագործակցել Նիկե Գիբյանի, Գայանեի հետ միասին, բայց երբևիցե չէր ստացվում այդպիսի օր, որպեսզի հավաքվենք միասին մեկ սենյակում եւ սկսենք աշխատել ինչ-որ մի երգի վրա։ Հիմնականում երգերը, տրեքերը ուղարկում են կոմպոզիտորները, դու լսում ես, հավանում ես եւ ասում ես, այո, այս տրեքը ինձ դուր եկավ, եւ ուղարկում ես արդեն երգը խոսքերի հեղինակին, նա սկսում է աշխատել։ Այս դեպքում այդպես չեղավ, մենք բոլորս միասին հավաքվեցինք մեկ սենյակում եւ ծնվեց հենց այս երգը, որը հետագայում դժվարությամբ, բարդությամբ, բայց վերածվեց տեսահոլովակի, որովհետև իսկապես շատ քիչ մարդիկ կային, ովքեր համամիտ էին ինձ հետ, որպեսզի այս երգը նկարահանվի հենց տեսահոլովակ այս երգին է լինի։
Emi, միաժամանակ տեսա հոլովակի դիտումները դեռ բավականին քիչ են համացանցում, ընդամենը 30,000-ի են հասնում, իսկ դա շատ քիչ է նույնիսկ մեր երկրի համար։ Բացի այդ, ես տեղյակ եմ, որ դու ունես Edge Vevo-ում, որը հայ երկչուհու համար բավականին մեծ ձեռքբերում է, բայց տեսահոլովակդ այնտեղ չի հայտնվել դեռ։ Այո, ի սկզբանե տեսահոլովակը պետք է հենց այնտեղ հայտնվեր առաջին հերթին, եւ հետո նոր հեռուստաընկերություններում եւ այլն եւ այլն։ Ուղղակի այնպես է ստացվել, որ Միացյալ Նահանգներում այդ ժամանակ ազատ օրեր էին, ոչ աշխատանքային օրեր էին, եւ մենք չէինք կարող արդեն հետաձգել տեսանյութը, գնում էր արդեն պրեմիերան, գնում էր այլ հեռուստաալիքով, եւ չէր կարող լինել այնպես, որ այն մի քիչ ավելի երկարի եւ մի քիչ տգեղ էր ստացվում։ Այդ իսկ պատճառով որոշեցինք YouTube-ի իմ official channel-ով թողնել տեսահոլովակը, բայց դա չի նշանակում, որ մենք հնարավորություն չենք ունեցել։ Հենց այս պահին կարող էր լինել տեսահոլովակը նշված կայքում, բայց թողեցինք, որ հետագա այլ աշխատանքները արդեն մեր սխալը ուղղելով կհասկանանք, որ ի սկզբանե մենք կուղարկենք նյութը Միացյալ Նահանգ գներ, հետո նոր կսկսենք այստեղի աշխատանքները։ Ինչ վերաբերվում է դիտումներին, ես կարող եմ ձեզ հավաստիացնել, որ մեկ գիշերվա ընթացքում կարող է լինել շատ ավելի շատ viewer, բայց այդ դեպքում ես չեմ իմանա, թե իսկապես ինչքան մարդ է ինձ տեսել եւ լսել։ Այդ իսկ պատճառով մենք թողնում ենք մի քիչ բնական ձևով այս ամենը առաջ գնա եւ տեսնում ենք, թե ովքեր են մեզ լսում եւ դիտում։ Այսինքն դու ակնարկում ես, որ մարդիկ, ովքեր ունեն ավել դիտումներ, դա արվում է միայն տեխնիկական եւ ֆինանսական հնարավորություններով։ Ես ոչինչ չեմ ակնարկում, ես ուղղակի ասում եմ, որ ամեն ինչ կարող է լինել այս կյանքում։ Քեզ միշտ համարել են ակադեմիական երգչուհի, այսինքն դու երգել ես երգեր, որոնք պարզունակ հիթ դառնալու բաղադրատոմսով չէին, թեև դրանք իհարկե կարող էին ժամանակի ընթացքում հիթ դառնալ։ Դու միշտ ցույց ես տվել որակ եւ խնդիր ես ունեցել ցույց տալու նաեւ երգերում քո վոկալը։ Ես նկատի ունեմ, որ քո երգերում կան այնպիսի հատվածներ, որոնք որ կարող էին երգվել ուղիղ առանց հավելյալ վոկալային ինչ-որ ցուցադրությունների, բայց դրանք միշտ առկա են քո երգերում։ Պատճառն ի՞նչն է։ Տակուցային դպրոցն է, որ դու անցել ես, գուցե ձեռագիրն այդպեսին։ Չէ, ուղղակի ես սիրում եմ ոչ միայն երգի առումով, նաև կյանքում այնպես է ստացվել, որ բարդությունները ինձ համար դարձել են հաղթահարելի ինչ-որ երևույթներ, որոնք ես համարում եմ հաղթահարելուց հետո էլ ավելի եմ ուժեղանում, դա ինձ ամենևին էլ դուր չի գալիս որպես տղամարդկին են, չէ՞, ասում ուժեղ մարդկանց, չէ, ես այդպեսին չեմ, ես էլ զգացմունքներ ունեմ, բայց բարդությունները ինձ համար հետաքրքիր են, դրանք հաղթահարելը ավելի գեղեցիկ է ավարտը ստացվում, եւ իմ կարծիքով ես սիրում եմ բարդությունների մեջով անցնել, դրանից հետո ես հաճույք եմ ստանում, որ եւս մեկ բարդ ճանապարհ անցա եւ երկը նույնպես կարող է այդպես ինձ թվալ։ Ես կարող եմ երգել այն երգերը, որոնք ավելի շատ մեծ հաջողությունների կարող են ինձ տանել, բայց երևի թե մի քիչ արմատներս ինձ թույլ չեն տալիս շեղվել այն նրան, այն ամենից, ինչը ես իսկապես սիրում եմ եւ գնահատում եմ։ Ես սիրում եմ երաժշտությունը առհասարակ, ոչ թե երգելը, լինել բեմում եւ լինել հայտնի հեռուստաէկրաններին, ես սիրում եմ երաժշտությունը, որովհետեւ ես այդ ամենի մեջ եմ մեծացել, ես սիրում եմ արվեստը, գնահատում եմ այն, ինչը գնահատելի է։ Քո կարիերան կարծես ինչ-որ շրջանների է բաժանվում։ Ես հիշում եմ Հայկոյի շրջանը, երբ գիտեմ Մի պահ եւ այլն։ Սուպեր Սակոյի հետ համագործակցություն, որը նույնպես շատ արդյունավետ եղավ այդ ժամանակաշրջանը քո կարիերայի։ Ես կխնդրեի հիշեիր այն ժամանակաշրջանը Հայկոյի հետ համագործակցության, երբ ամեն արթուկից այդ երգերն էին հնչում։ Եվ այն ժամանակ հիթերը դառնում էին որակյալ երգեր, որոնք որ հիմա գրեթե հազվադեպ կարելի է գտնել այդ որակի երգ, որը որ կարելի է լսել ամենուր մեր երգը։ Ես համաձայն եմ, բայց նաև եկեք հիշենք, որ Հայկոյի գրված բոլոր այն երգերը, որոնք իսկապես հիթ էին դառնում քաղաքում, նրանք չեն ունեցել տեսահոլովակ։ Ես դրանք կատարել եմ միայն կենթանի ինչ-որ համերգների ընթացքում, հետագայում ձայնագրվել են այդ երգերը, հնչել են ռադիոներով, բայց այնուամենայնիվ տեսահոլովակը չի կարող պատճառ առաջանալ, որպեսի երգը դառնա հիթ։ Երգը ուղղակի պետք է սիրվի, եւ սիրվելու համար էլ պետք է որպեսի մարդը կարողանա լսի այդ երգը։ Օրինակ այսօր եթե մենք ավելի շատ ռադիո ընկերություններն են ազդեցություն թողնում, որովհետև մարդիկ անընդհատ աշխատանքի են ճանապարհներին, եւ ռադիոն էլ ավելի օգտակար կարող է լինել արտիստի համար, այսօր մեր ռադիոկայաններում հնչում են շատ
քիչ այնպիսի երկեր, որոնք կհնչեին հենց այն ժամանակ, երբ ես երգում էի Հայկոյի երկերից։ Նույնը կարող եմ ասել Սուպերսակոյի հետ կապված, բայց այդ ժամանակ արդեն կային տեսահոլովակներ եւ երկերը բավականին մեծ աղմուկ հանեցին։ Այդ համագործակցությունը շատ հաջողություն բերեց եւ Սուպերսակոյի համար եւ նաեւ ինչու ոչ ինձ համար, ինձ տեսան եւ այս ժանրում։ Սուպերսակոն այդ ժամանակ, երբ Հայաստան եկավ, նրան ոչ ոք չէր ճանաչում եւ առաջին իսկ համագործակցությունը եղավ ինձ հետ, սկսեց աշխատանքները։ Այսօր Սուպերսակոն երևի թե ամենահայտնի մարդկանցից մեկն է։ Ես չեմ ուզում ասել, որ դա ինձնից է կախված եղել, դա եղել է մեր համատեղ աշխատանքից։ Նա գեղեցիկ երգեր է պատրաստել եւ ես երգել եմ այդ երգերը։ Ինչպեսին են ձեր հարաբերությունները Սուպերսակոյի հետ հիմա։ Շատ լավ։ Ես ընդհանրապես չեմ կարծում, որ կան որևէ մարդիկ, ում հետ իմ հարաբերությունները վատ են։ Կան մարդիկ, ում հետ ես շփվում եմ, կան մարդիկ, ում հետ ես շատ մտերիմ եմ, կան մարդիկ, ում հետ չեմ շփվում, բայց իմ հարաբերությունները վատ չեն։ Ես չունեմ թշնամիներ իմ կողմից, այսինքն այն մարդիկ, ովքեր ես ում հետ ես չեմ շփվում, նրանք իմ թշնամին չեն, ուղղակի ինձ նրանց հետ հետաքրքիր չի։ Գիտեմ, որ բումբում երգը անգամ կորպորատի միջոցառումներին չես երգում եւ նույնիսկ շատ թանկ գին եք սահմանել կատարելու համար։ Արդյոք խուսափում ես այդ երգից։ Չէ, ես երբևիցե չեմ խուսափում այն բաներից, որը ինձ կարող է ինչ-որ չափով ցավ է պատճառել, եւ չեմ խուսափել, ոչ, երգել եմ, շատ անգամ եմ երգել, նույնիսկ կան համերգներ, որտեղ իսկապես այդ երգը պահանջվել է եւ ես կատարել եմ այդ երգը։ Հայկական շոու բիզնեսում հիմա հետևյալ հետաքրքիր process-ն է նկատվում։ Այն մարդիկ, ովքեր որ ժամանակին վաստակել էին իրենց տեղը շոու բիզնեսյան արևի տակ, հիմա այն պահպանելու համար որևէ քայլ չեն ձեռնարկում եւ ակտիվ շոու բիզնեսում չակերտներում թփրտում են նրանք, ովքեր որ վերջին տարիներին են միայն հայտնի դարձել։ Նրանք անընդհատ վրա-վրա տեսահոլովակներ են նկարահանում, ամսվա ընթացքում մի հատ կամ երկու ամսվա ընթացքում մի հատ, իսկ դուք տարին մի անգամ կամ լավագույն դեպքում երկու անգամ եք դա անում։ Ինչու՞ հետաքրքրությունը կորել եւ այլևս ցանկություն չկա պահպանելու գրաված դիրքը, թե պարզապես այլևս չկա ավել տարածքներ գրավել ելու ցանկություն։ Չգիտեմ, երբևիցե այս հարցի շուրջ չէի մտածել, բայց ակնհայտ է, որ կան մարդիկ, ովքեր իսկապես ջանքեր են գործածում եւ բավականին լավ աշխատանքներ են տանում։ Դա արդեն կապ չունի որակյալ երաժշտություն կամ անորակ անորակ երաժշտություն։ Կարևոր այն է, որ մարդը աշխատում է եւ գնահատվում է, ունեն ֆանատներ, ունեն մարդիկ, ովքեր իրենց հրավիրում են համերգների, կորպորատիվների եւ մի խոսքով գործում են որպես արտիստ, ինչը ուրախալի է։ Ինչ վերաբերվում է այն մարդկանց, ովքեր իրենց տեղը գտել են եւ այսօր մի քիչ ավելի հանգիստ են, դա չի նշանակում, որ նրանք ասելիք չունեն։ Դա ուղղակի երևի թե մի քիչ էլ կապ ունի նրա հետ, որ ոմանց մոտ հանգամանքներ կարող է լինեն, որոնք խանգարեն, որպեսզի նրանք ավելի ակտիվ լինեն։ Ոմանց մոտ ուղղակի ցանկություն կարող է լինել ավելի քիչ երևալու եւ ամեն ինչ կարող է լինել այս դեպքում պատճառը։ Տվյալ դեպքում, եթե հարցը ինձ է ուղղված, ես կարող եմ ասել, որ իմ լրությունը պայմանավորված էր նրա հետ, որ երբ մարդը ինչ-որ ցավ է ապրում, դրանից հետո ոտքի կանգնել մի քիչ ոչ թե դժվար է, ավելի բարդ է հոգևոր տրամադրվածությունը, թե ինչքանով ես դու պատրաստ նորից մտնել մի տեղ, որը քո ձեռքերում ափերի մեջ է եղել, հետո դու թողել ես դա անկել գետնին եւ այսօր պետք է նորից այդ հավաքես քո ափերի մեջ։ Ես այսօր փորձում եմ ձեռքերս բացել եմ մեծ եւ փորձում եմ լցնել իմ ափերը այն ամենով, ինչը իմ սիրած աշխատանքն է։ Ես սիրում եմ երաժշտությունը եւ պատրաստ եմ շարունակել նորից աշխատել եւ ինչու ոչ անել այն ամենը, ինչը իսկապես ինձ տրված է վերստին։ Այսինքն դու կարծում ես, որ ինչ-որ ժամանակ կար, երբ դու ձեռքերիցս բաց էի թողել այն ինչ ունեի։ Ես ձեռքերիցս բաց չեմ թողել, ուղղակի դրանք ընկել են։ Ընկել էին իմ ձեռքերից, որովհետև ես ունեի խնդիրներ ընտանիքում, ես ունեի քիչ ժամանակ սիրած մարդկանց համար ավելի կարևոր էր այդ ժամանակը, քան անցկացնել նրանում, թե ինչքան քեզ հեռուստացույցով ցույց կտան։ Եվ չեմ համարում, որ ես ինչ-որ բան սխալ եմ արել, որովհետև այսօր ես կանգնում եմ ոտքի միայն նրա պատճառով, որովհետև ես տեսնում եմ այն ուժը, որը իմ մեջ կա, որը ինձ տված է իմ ծնողների կողմից, նրանք են իմ մեջ սերմանել այն, որ ես կարող եմ, ես մինդ մարդ եմ, ես եւ ես պետք է երգեմ։
Երևի թե հենց դա է պատճառը եղել, այլ ուրիշ խնդիրներ դժվար կարող են խանգարել ինձ անել այն, ինչ որ ես սիրում եմ։ Տպագիր մամուլի համար տարիներ առաջ իմ հարցազրույցը քո հետ վերնագրվել է Սպիտակ ագրավ։ Այդ տարիներին այդ ձևակերպումը բավականին քննարկվող էր դարձել, եւ առհասարակ միշտ էլ դու համարվել ես հայկական շոու բիզնեսի Սպիտակ ագրավը։ Մարդիկ քեզ կամ ատել են կամ շատ սիրել են, բայց նրանք երբեք անտարբեր չեն անցել քո կողքով, եւ դու մշտապես տարբերվել ես ամեն կերպ։ Ես հիշում եմ, երբ քեզ հիշում են եւ այցեկարտ էր դարձել, երբ ամեն տարի ազգային երաշտական մրցանակապաշտպանությունը դու մեծ շոուներ էի ներկայացնում, որոնք որ շոու բիզնես հապավման շոու ճակատում բացակայում էին մեր երկրում։ Հետո արդեն այդ ամենը հոդս ցնդեց եւ դու պարզապես հազվադեպ կանգնում ես վրում եւ պարզապես երգում ես։ Հետաքրքիր է, հիմա անում են այդպիսի բաներ, որովհետեւ ես չեմ տեսել։ Ну, մի երկու փորձ տեսել ենք Լիլիթ Հովանիսյանի մասնակցությամբ։ Հա, գործող արտիստ է եւ շատ հետաքրքիր է, որ կան մարդիկ, ովքեր կարող են քննադատել։ Կապ չունի, մարդը պետք է ցույց տա, որ նա աշխատում է եւ քրտնաջան է աշխատում այս դեպքում։ Ես կարող եմ ասել, որ իմ աշխատանքները մրցանակաբաշխության հետ կապված եղել են պայմանավորված նրանով, որ ես ցանկացել եմ դրանք անել, եւ իմ կողքին իմ թիմը, ովքեր նույնպես այսօր այս պահին իմ կողքին են, նույնպես ճանաչել են եւ մենք կարողացել ենք այդ ամենը անել։ Այսօր մենք չենք կարել այդ ամենը, որովհետեւ չգիտեմ, երևի թե ցանկությունը այդքան շատ չի եղել։ Պետք է ուղղակի շատ ցանկանալ եւ այդ ժամանակ կարող ես անել։ Ովքեր են երիտասարդ արտիստներից քեզ ոգեշնչելու չափ դուր գալիս։ Ես շատ երիտասարդների եմ սիրում։ Այսօր շատ լավ արտիստներ կան, շատ լավ երգիչներ կան, կներեք։ Մարդիկ, ովքեր արժանի են, որպեսզի նրանց ցույց տան, որպեսզի նրանց երգերը հնչեն ռադիոկայաններով, չէ՞ որ ամեն ինչ նրանով չի պայմանավորված, թե որքանով երգը կարող է գումար բերել։ Կարևոր է, որպեսզի մենք կարողանանք որակ ցույց տալ։ Հայաստանը ամբողջ աշխարհով մեկ հայտնի է եղել որպես լավագույն երաժիշտների քաղաք, որպես լավագույն ճաշակ զարգացնող քաղաք, Երևանի մասին եմ խոսում։ Ջազի քաղաք է անվանվել ի վերջո։ Ինչու այսօր չի հնչում, երգիչներ չեն հնչում, ովքեր երգում են եւ ջազ, և կան երիտասարդների մեջ մարդիկ, ովքեր երգում են բլյուզ, ֆանք։ Ես լսել եմ այդ ամենը, բայց դրանք underground։ Հարցին նման կերպ պատասխանել կարող է յուրաքանչյուրը։ Ինչն է պատճառը, որ դու չես ասում անուններ, ովքեր երգում են։ Ինչու չեմ ասում, չէ, ես ասացի, նշեցի, որ ես տեսնում եմ Լիլիթ Հովանիսյանի աշխատանքը, գնահատում եմ։ Ես գիտեմ Դովլատյան Նարինեին, որը նույնպես շատ է ինձ դուր գալիս։ Շատ այս վերջին ժամանակահատվածում շատ պրոյեկտներից շատ երիտասարդ երգիչներ կան, շատերի անունը կարող է այս պահին չեմ հիշում, բայց վերջերս մի նախագծի ընթացքում մի աղջիկ երգեց Բյորքի երգացանքից, երգ շատ գեղեցիկ կատարում, շատ արտիստիկ կատարում, դա ինձ շատ ոգեշնչեց, ես հասկացա, որ չէ, կա, իսկապես կան երգիչներ, կան արտիստներ, կան։ Բյորքը շատ արագ դուրս մնաց նախագծից, որովհետև քվեարկող զանգվածը չերջանանչում Բյորքին։ Դե որովհետև, այո, պետք է որպեսի այս երգչուհուն այլ հեռուստաընկերություններ էլ ցույց տան, որպեսի նա հայտնի լիներ։ Պետք է որ ռադիոկայանները լավ երաժշտություն միացնեն, որպեսի մարդիկ հասկանան, որ սա էլ է երաժշտություն, Բյորքն էլ է երաժշտություն, եւ Բյորքն է իսկապես երաժշտություն։ Կամ չգիտեմ, այնտեղ կան շատ երգիչներ, կան ֆանք էին երգում, ջազ ռոք էին երգում, ինչու դրանք չեն կարող հնչել ռադիոկայաններով։ Չգիտեմ։ Ես հիշում եմ, որ դու պոպուլյար ես դարձել մանկուց, անընդհատ ուշադրության կենտրոնում էիր, գուցե մրցակցության մեջ անկախ քո կամքից։ Ինչով ես վարձահայտույց եղել քո հայտնիության դիմաց։ Երևի թե ես փորձել եմ անել ամեն ինչ, որպեսզի ի վերջո մարդիկ հասկանան, որ ես իսկապես ինքս էլ եմ կարողանում անել։ Ես չեմ բացառում այնպիսի փաստ, որ ծնողները, ովքեր կարողանում են ինչ-որ բանով օգնել, նրանք օգնում են իրենց երեխաներին, որ մի ծնողը չեր օգնի իր երեխային, դա նորմալ երևույթ է։ Եվ ուղղակի ես կարողացել եմ ընդունել նաև ոչ բառը, եւ ոչ բառը, որոնք ինձ ասել են, որը ինձ ասել է իմ ծնողը, որ սա սխալ է, տգեղ է, վատ է սանում, ես կարողացել եմ աշխատել այդ ոչի վրա եւ այն դարձնել այո։ Ես կարծում եմ, որ հենց դա է եղել
ամենակարևորը, որ ես կարողացել եմ ընթացքում, ժամանակի ընթացքում ապացուցել, որ ես նույնպես արժանի եմ կոչվել արտիստ, երգչուհի, մարդ, որը արժանի է լինել իր տեղում, որտեղ նա կանգնած է. Եվ ի վերջո կներես մհեր, եւ ի վերջո երբևիցե իմ ծնողները չեն կանգնել բեմում եւ ասել խնդրում եմ ծափահարեք։ Քո մայրը Նադեժդա Սարգսյանը չափազանց վառ անհատականություն է, որպեսզի կոնֆլիկտների մեջ չհայտնվի մարդկանց հետ։ Սովորաբար կոնֆլիկտներ չեն ունենում մարդիկ, ովքեր որևէ տպավորություն չեն թողնում մարդկանց վրա կամ տեսակետ սեփական չեն ունենում։ Նադեժդա Սարգսյանը շատ հաճախ այդ տեսանկյունից քննարկվում է եւ նաեւ քո հետ կապված կարծիք է հազվադեպ հնչում, որ Նադեժդան ինչ որ հարցը բնական է որ օգնել է շատ հարցում, բայց ինչ որ հարցերում գուցե կապերը խզելով եւ այլն այդ առումով քեզ խանգարել։ Արդյոք դու համամիտ ես այդ տեսակետի հետ։ Մարդու կարծիքը, որը նշեցիր օրինակ մայրիկիս մոտ, իր կարծիքը միջև վերջ գնում է այնպես, ինչպես նա կարծում է, եւ նա պնդում է այն, ինչը ինքն է համարում, որ իր համար դա ճիշտ է։ Եթե կան մարդիկ, ովքեր խնդիրներ են ունեցել իմ ծնողների հետ կամ մորս հետ այս դեպքում, դա երբևիցե չի թողել ազդեցություն իմ վրա։ Ես նրանց շարունակել եմ բարևել, խոսել նրանց հետ եւ իմ հարգանքը ցույց տալ նրանց հանդեպ, որովհետեւ իմ կոնֆլիկտը դա իմ կոնֆլիկտն է եւ չեմ կարծում, որ դա նորմալ է, եւ ես պետք է մտածեմ, թե իմ կողքինի հետ ինչ որ մեկը կոնֆլիկտ է ունեցել, ուրեմն հաստատ ինքը շատ վատ մարդ է, ոչ ոք ոչ ոքի համար իդեալական չէ, եւ ամեն մարդ պետք է կարողանա գտնել մարդու մեջ ամենայն կարևոր ճիղը, որը կոչվում է ինքնատիպ մարդ։ Եթե դու ինձ համար լավ մարդ ես, գուցե ինչ-որ մեկի համար վատն ես, դա չի նշանակում, որ ես չպետք է քո հետ շփվեմ, որովհետև դու մյուսի համար վատ ես։ Չէ, իմ կարծիքով նման բանը, որը կարող էր ինձ խանգարել իմ կարիերայում, դա հիմարություն է արդեն դիմացինի կողմից, որովհետև ես լիարժեք արտիստ եմ եղել, որը արժանի է եղել բեմ բարձրանա եւ երկի, եւ չէր կարող լինել պատճառը կամ հանգամանքները մի բան, որը իմ հետ կապ չի ունեցել։ Ով է մի սիրելի, այս հարց էլեկտրոնային մամուլում ամենակնարկվող թոփ թեմաներից մեկն է։ Մեզ հետաքրքիր չի հարցի պատասխանը, որովհետեւ մենք արդեն այն գիտենք, իսկ հեռուստատեսողին առաջարկում ենք սպասել ինչ-որ ժամանակահատված, հավանաբար իրենց էլ բախտ կվիճակվի իմանալ։ Քո սիրելին դու մաս-մաս ցուցադրում ես Instagram-ը, ձերքեր, դունչ եւ այլ։ Ինչ ես խուսափում հանրությանը ներկայացնելու նրա հանձը։ Գուցե հանգամանքներն են այդպեսին, գուցե պայմանավորվածությունը այդպեսին, որտեվ մարդիկ, ովքեր շոու բիզնեսի հետ կապ ունեն, իրենց համար բավականին ցավոտ է հանրային դառնալ սիրելիի պատճառով։ Եվ գուցե պատճառը խանդն է, նախանձն է, չարաճքն է եւ այլն։ Չէ, ուղղակի իմ անձնական կյանքը իմ անձնական կյանքն է, եւ եթե ես Instagram-ում ինչ-որ նկարներ եմ թողնում, դրանք նկարներ չեն, որտեղ ես ուզում եմ ինչ-որ մի բան ասել, դրանք նկարներ են, որոնք ինձ դուր են եկել այդ պահին, եւ ես ուղղակի գցել եմ այն սոցիալական կայք։ Իսկ ինչ վերաբերվում է Էմիի սիրելին է, եւ նա այն անձնավորությունն է, որը օգնեց, որպիսի իրականություն դառնա այն տեսահոլովակը, որը ինձ շահագրգռում էր, ասում էր՝ դու պետք է անես այս տեսահոլովակը, դու պետք է անպայման հանրությանը ցույց տաս այս երգը։ Մարդ, որը օգնում է Էմիին, այսինքն ներողություն, գուցե նա քեզ օգնել նաեւ հաղթահարել ստեղծագործական ու անձնական այդ ճգնաժամի շրջանը նոր գործ անելու համար։ Երբ մարդ երջանիկ է, նա սիրում է անել այն ամենը, ինչ իրեն դուր է գալիս։ Ես երջանիկ եմ, եւ երևի թե դա է պատճառը, որ սկսեցի, շարունակեցի եւ արեցի այն, ինչ որ ես անում էի ժամանակին։ Երբ սպասենք ամուսնական արարու։ Սպասեք։ Որովհետեւ դա իմ սպասելիքն է, ոչ թե ձեր։ Ես եմ սպասում դրան։ Ոչ, մենք ուզում ենք տորթից համտեսել արսանքը։ Անպայման կհամտեսեք։ Հաստատ։ Մենք տարվա մեջ մի քանի անգամ լսում ենք, որ Էմի հերթական Facebook-յան էջը կոտրել են։ Արդյոք սա PR-ը։ Ես եմ անում։ Թե լուրջ է, հետաքրքիր է։ Չէ, ես ինքս ինձ համար չէի անի այդպիսի բան, որովհետև այնտեղ բավականին շատ նյութեր կար, որոնք ես չէի ցանկանա հետագայում կորցնել։ Ակնհայտ է, որ դա ես չա։
Չի գիտեմ, առաջին դեպքը չի, երկրորդը չի, երրորդը չի, չորրորդը չի, անընդհատ լինում է, դա, եւ դա է պատճառը, որ մենք եկանք մի եզրակացության, որ լավ է ունենալ մեկ page, որտեղ ես կանեմ այն ամենը, ինչ որ ես անում եմ իմ official page-ում, եւ հենց այդպես էլ հիմա շարունակում եմ, այսինքն այն մարդիկ, ովքեր ինձ կարող են ինձ ցանկանում են տեսնել, կարող են տեսնել իմ official page-ում, եւ այն մարդիկ, ովքեր official page-ից չեն օգտվում, ուղղակի կարող են ինձ հետ խոսել հեռախոսով կամ SMS-ներով, չգիտեմ։ Ավելի նեղ պայմաններում, այո։ Առհասարակ հայկական շոու-բիզնեսի արտիստները իմ դիտակմամբ երկու մեծ խմբի են բաժանվում՝ դիվանագետներ եւ մարդիկ, ովքեր անկեղծ են։ Իհարկե, լայն զանգվածների համար շահեկան իրավիճակում են դիվանագետները, որովհետեւ նրանք գիտեն ինչպես պատասխանել իրենց դեմ ուղված բացասական հարցերին, իրենք գիտեն ինչպես կարծիք արտահայտել, որպեսզի որևէ մեկի հետ կապերը չխզվեն, իրենք գիտեն թե ինչպես իրենց ձայնը փոխել հարցազրույցի ժամանակ խոսելիս, որպեսզի ճիշտ տպավորություն թողնեն։ Իսկ մեն հարցազրույցի ժամանակ առհասարակ, եթե հետո ինձ ձայնը լսում ես, շատ զարմանում ես, որովհետև հասկանալ իրական կյանքում հավանաբար միայն տանը լողանալիս նրանք խոսում են իրենց իսկական ձայնով։ Դու միշտ շատ ուղիղ ես հարցերին պատասխանում եւ ինչը շատ հաճախ քեզ խանգարում է շատ հարցերում։ Ես հիշում եմ, երբ դու տարբեր իրավիճակներում տարբեր մարդկանց դեմ ես խոսել, որովհետեւ նրանք քեզ խանգարել են, հավատ համագործակցություն է եղել եւ այլն։ Առհասարակ քո ուղղախոսությունը քեզ որքան հաճախ է խանգարում։ Ինձ չի խանգարում, որովհետեւ այն մարդիկ, ովքեր պետք է լինեն իմ կողքին, նրանք ինձ գիտեն եւ նրանք նույնպես իմ հանդեպ անկեղծ են։ Ես չեմ սիրում կեղծավոր մարդկանց, որովհետեւ ինքս էլ այդպիսին չեմ։ Ես չեմ կարող ժպտալ հիմա ձեր դիմաց եւ հետո գնալ ուրիշ ինչ-որ միտեղ նստել, խոսել ինչ-որ մի բանի մասին, ինչը կարող է գալ հասնել ինձ եւ ուղղակի տհաճ իրավիճակ ստեղծվի։ Ես երբևիցե չեմ ասի այն մարդուն, որը իմ մասին խոսել է, որ դու իմ մասին խոսել ես։ Ուղղակի իմ ճանապարհը արդեն մի քիչ ավելի այլ կերպ կլինի։ Ես նրան կմոտենամ որպես կոլեգա, որպես հերո կոլեգա, ոչ թե որպես հարազատ անձնավորություն։ Ես չեմ պատկերացնում, որ դա ավելի հաճելի կարող է լինել, ինչ որ միտեղ նստել, ինչ որ մեկից վատ խոսել, քան այն, որ դու լինես իսկապես դու եւ ասես այն, ինչ որ քո դուրը չի գալիս։ Երբ որ ես ինչ որ մի բան չեմ սիրում, ինչ որ մեկի մոտ, ես անպայման դրա մասին խոսում եմ եւ դա ինձ թեթեվացում է, որովհետեւ ես հասկանում եմ, որ այդ մարդը ինձ ընդունում է այնպիսին, ինչպիսին ես կամ կլինեմ ես իրեն իր համար լավը, թե վատը արդեն հետագա մեր շփումը ցույց կտա։ Եվ երևի թե հենց դա է պատճառը, որ ես շատ խնդիրներ կարելի ասել ունեցել եմ, որ մարդիկ համարել են, որ ես այդքան էլ լավը չեմ։ Ես ուղղակի լավն եմ այն մարդկանց համար, ովքեր ինձ իսկապես ճանաչում են, իսկապես ճանաչում են։ Իմ ամենամտերիմ ընկերուհին, որը այս պահին Հայաստանում չի ապրում, երբ մենք ծանոթացանք, բավականին երկար ժամանակ էր պահանջվում, որպիսի նա ինձ կանգնի եւ ասի, գիտես, քո կողքին ես հասկացա դու ինչպիսի անձնավորություն ես, որովհետև երբ մենք իրար հետ ծանոթ չենք, ես քո մասին այլ կարծիք ունեի եւ փաստը այն է, որ նա մինչեւ հիմա իմ ընկերուհին է, արդեն երկար տարիներ։ Շոու բիզնեսյան ինտրիգների մասին, այդ մասին շատ է խոսվում, բայց փաստերով շատ հազվադեպ։ Ես քեզ դիտարկել եմ տարբեր տեսանկյուններից, անգամ արտերկրում, եւ դու շոու բիզնեսյան շրջանակներում ես, բայց բավականին մեղմ ասած հիացմունքի մեջ չես շոու բիզնեսյան արտիստներից, ու կարծես մի փոքր ավելի առանձնացված ես բոլորից եւ այլն։ Կյանքում էլ, այստեղ էլ առօրյայում process-ում այդ կյանքի դու շատ հազվադեպ ես ընկերություն անում կամ գործից բացի շփվում շոու բիզնեսյան արտիստների հետ։ Ինչու, որովհետեւ այնտեղ ընկերներ գտնել չի կարելի եւ դրանք ժամանակի ընթացքում մաղվում են, թե պարզապես դու ինքնամփոփ ես դառել վերջին տարիների ընթացքում։ Չէ, ես ինքնամփոփ եղել եմ ծնված օրվանից, որովհետև ես միշտ առանձնանում էի մանկուց իմ սենյակում եւ կարողանում էի գտնել այն հետաքրքրությունները, այն զբաղմունքները, որոնք ինձ համար ավելի հետաքրքիր էին, քան նստել մեծերի խոսակցությունը լսել կամ ինչ-որ այլ ուրիշ բաների մասին խոսել, ինչը ինձ ոչ մի օգուտ չէր։ Դա ես սիրում էի իմ սենյակում նկարել, ժամանակ անցկացնել, ֆիլմեր դիտել, ինչ-որ հետաքրքիր նյութեր կարդալ, ինչը այսօր ինձ բավականին շատ դաս է եղել եւ այսօր ես օգտագործում եմ այդ նյութերը, որոնք ես ինքնամփոփ գուցե եւ լինելով
ուսումնասիրել եմ։ Ինչ վերաբերվում է շոու բիզնեսին, ոչ, ես ունեմ շատ լավ կոլեգաներ, ում հետ ես շփվում եմ, ժամանակ եմ անցկացնում, դա գուցե չի կարող լինել այնպես, որ մենք ամբողջ օրը իրար կողքին լինենք, որովհետև կարծում եմ աննորմալ է, երբ արտիստը ժամանակ է ունենում ուղակի խոսելու, մարդ պետք է անընդհատ աշխատի եւ ժամանակ գտնի ուղակի կարոտը առնելու համար իր ընկերոջից։ Եվ համարում եմ, որ ես ուղղակի այդպիսի մարդ եմ, փորձում եմ ավելի շատ ժամանակ ծախսել իմ աշխատանքի վրա, իմ հետաքրքրությունների վրա, քան փուչ խոսակցությունների, որոնք հետագայում կարող են վերածվել նաև ինչու ոչ բամբասանքի։ Շնորհակալ ենք քեզ հաճելի զրույցի համար։ Ես նույնպես շատ շնորհակալ եմ, վաղուց էի սպասում, որ կլինեմ ձեր հյուրը, սիրում եմ ձեր տաղավարը, որովհետև այն ծիածանի գույներով լի է, եւ բացի դրանից ուղղակի ձեզ եմ շատ սիրում, շնորհակալություն հարցազրույցի համար։ Ձեզնից յուրաքանչյուրի կարծիքը մեզ համար ոչ միայն կարևոր է, այլև որոշիչ, պարզապես պետք է արձագանքել հնարավոր բոլոր միջոցներով։ Շարունակեք արձագանքել մեր պաշտոնական կայքում և բլոգում, մենք չենք գրաքննում։ Մեզ կրկին կարող եք միանալ նաև Facebook-ում, Twitter-ում և իհարկե ամենակարևորը Instagram-ում։ Բաց թողած բոլոր թողարկումները կարող եք դիտել YouTube-ի մեր պաշտոնական ալիքում։ Փոփանակի տանը ոչ միայն դիտում են, այլև լսում iTunes-ով հեռարձակվող ռադիոթուտով և Հայ Ամերիկյան ռադիոպուլսով։ Հաղորդման հետ համագործակցում են Քաղաքի լավագույն դիզայները և Image կենտրոնը։ Եվ իհարկե hyfanat.com, asekosek.am կայքերը։ Մենք շարունակելու ենք փորփրել հայկական շոու բիզնեսի ամենափոշոտ արխիվները և իհարկե մերկացնելու ենք աստղերին։ Առայժմ հաղորդման գործընկերն է Ֆայինա խանութ սրահը, հասցե Թումանյան 37։ Հաղորդման գործընկերն է Ագա Քանքանյան Image կենտրոնը, հասցե Իսահակյան 14, հեռախոս 56 58 95։